Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Խնդիրները առաջացած սրբազան շարժման եւ Արշավայի միջև որ դասարանությունը ոչ մի խնդիր բացարձակ քաղաքական հայացքներով է։ Չէ, մենք չենք խոսել միասին։ Ուղղակի դից հայտարարել են, որ դադարեցնում են։ Հայտարարել են, դադարեցնում են։ Մենք միասին ճանապարհ ենք անցել, ես շատ գնահատում եմ այդ ճանապարհը։ Մեր պայքարի գույներից մեկը պակասեց այս պահին, բայց ես վստահ եմ, որ իրենք նաև ճիշտ կգնահատեն այս պայքարի կամ շարժման բովանդակությունը, որովհետև սա որևէ մեկը որևէ կուսակցությունից չի բաժանվում կամ համագործակցությունը կտրում այդ կուսակցությունից կամ կազմակերպությունից, սա ընդհանրական շարժում եւ ընդհանրական պայքար, ինչպես ասել եմ, անգույն բոլոր գույներով, մեկ դրոշակով, բոլոր դրոշները խոնարհված այդ մեկ դրոշակի առջև, եւ այդ մեկ դրոշակը մեր երագույնն է, իրենց որոշումն է, բայց ես վստահ եմ, որ դա ոչ մի խզում, թշնամություն, գաղափարական խորը, ինչ ասեմ, բաժանում գոյություն չունի, սա ընդհանուր շարժումը, պայքարը, որ պահին կուզեն կմիանան, որ պահին կուզեն դուրս կգան, բոլորը թե անհատապես, թե հավաքական իմաստով, որպես կազմակերպություն, իրենք են որոշում, սա բոլորի պայքարն է, անխտիր, ինչ որ պահի կգնահատեն, շատ լավ, մենք ճանապարհ ենք անցել.